ճանապարհ տարի, երբ որ մենք եկել ենք մարդիկ խնդիրներ են բարձրացնում կապված ավանդույթների հետ եւ կանանց այս տեսանկյունից կանանց սպավածության հարցեր չէր լուծվում։ Հիմա այսօր ինչ որ բան փոխվել է, նույնիսկ կանայք գավառում ավանդույթների պատճառով դուժում են։ Հա, ավանդույթների պատճառով դուժում են, երևի թե երկար ժամանակ պահանջում, որպիսի այդ ավանդույթները քիչ-քիչ դուրս մղվեն մեր հասարակության միջից։ Դե այդ շատ իրազեկման աշխատանք է պահանջում, կանանց հետ պետք է պարբերաբար աշխատանքներ կատարվի, որպիսի իրանք իմանան իրանց իրավունքները։ Եթե մենք աշխատում ենք կնոջ հետ, կինը իմանում է իր իրավունքներ, ինքը երբեք թույլ չի տալի, որ ոտնահարի իր իրավունքը ընտանիքում որևէ մի անդամ։ Մի անցած տարի ու այս տարի մենք ունենք բավական թվով զանգերի ու այցերի աճ, առաջնային զանգերի, հենց էտա ցույց տալի, որ կանայք հիմա ավելի իրազեկված են, ցավոք սրտի կա բռնություն ընտանիքում, շատ ժամանակ կինը մտածում է այդպես էլ պետք է լինի, իր ամուսիննա կծեցի, ուրեմն իրան շատ է սիրում, այ գիտեք, ես ասեմ արտակն աշխատանքն էլ է նպաստում ամուսնալուծության, որտեղ մեր տղամարդիկ շատերը գնում են Ռուսաստան աշխատելու ու հետ չեն վերադառնալու, սակայն հետ վերադառնալով հանդերձ նաև ունեն այնտեղ ընտանիք, ունեցել ենք դեպքեր, երբ կինն իմացել է, որ ամուսինը այնտեղ ընտանիք ունի ու ամուսնան լուծվել է, բայց կան դեպքեր նաև, որ ամուսինը հետ էլ չի գալիս, չի էլ հետաքրքրվում իր ընտանիքով։ Դուք ասացիք, որ զանգերը շատացել են, իսկ զանգերը, եթե տոկոսային հարաբերակցությամբ դիտարկենք, ինչերի են վերաբերում, հիմնական ինչի մասով են ձեզ զանգում։ Ընտանեկան բռնության զանգերն, հա, ունենք ինֆորմացիոն զանգեր, ուղղակի մեր կենտրոնի ուղղվածությունը հենց ընտանիքում բռնության ենթարկված կանանց իրավունքներն ենք պաշտպանում, կենտրոնում կա հոգեբան եւ իրավաբան, տրամադրում է անվճար ծառայություն, որն էլ նպաստում է, որպիսի կինը կարողանա դիմել, եթե վճարովի է, ապա փաստաբանին ինքը չի կարողանում դիմել։ Մենք Երևանի գրասենյակում ունենք նաեւ փաստաբան, հարկ եղած դեպքում ինքն էլ է միջամտում։ Իսկ կանայք պայքարում են այս հարցում։ Հիմա շատ կանայք արդեն պայքարում են, իրանց էլ հաճելի չի ապրել մի ընտանիքում, որտեղ պարբերաբար է բռնություն կիրառվում։ Կոնկրետ օրինակներ կա, թե մի երկու երեկո։ Մեր աշխատանքները կոնֆիդենցիալ են, ես չեմ կարող ինչ որ ներկայացնել, բայց ասեմ ցավոք սրտի հիմա դեպքերը ավելի շատ են։ Ինչո՞ւ ենք դառնում։ Տեղեկացված լինելուն, հիմա կանայք ավելի իրազեկ են դարձել ու կարողանում են պաշտպանել իրենց, դե դարտակն աշխատանքն էլ նպաստում, մեծերը ավելի շատ մեծերն էլ են, այս գիտեք ոնց, մարզում մեծերի իշխանությունն էլ է շատ, մեծերի նկատի ունենք, կեսուր, կեսրար, երբ տղամարդիկ դուրս են գալիս, ապա ընտանիքում իշխում է կեսուրը, դե կան կեսուրներ, ես չեմ ասում բոլորի մոտ այդ խնդիրը, մեր բռնությունը տեղն ունի, հա, մեծերի ազդեցությունն էլ շատ է, եթե կեսուրը խառնվում, ապա ընտանիքը տուժում է, դե մեր մոտ էլ հենց այդ է էլի կարծրատիպը, ավանդական, հարս իրավունք չունի ձայն բարձրացնի։